Վահեն Ֆիաջյան, Բարգավաճ Հայաստան խմբակցությունից։ Հարգելի գործընկերներ, սիրելի հայրենակիցներ, իրոք օրեր շարունակ ազգային ժողովում տարբեր պաշտոնյաների կողմից, տարբեր շագրգի ռանձանց կողմից հիմնախնդրի հետ կապված տարաբնույթ կարծիքներ հնչեցին, մեկնաբանություններ հնչեցին, բայց լավագույնս պետք է խոսեն հիմնախնդրի հետ կապված տնտեսագետները, Հայաստանի Հանրապետության տնտեսությունը պատկերացնող մարդիկ, տարածաշրջանի հիմնախնդիրները պատկերացնող մարդիկ, որպեսզի ամբողջական պատկերով մենք կարողանանք բովանդակալից իրոք քննարկում ունենանք, միգուցե նաև էմոցիաներով լի, բայց որոշում կայացնենք արդարացի և որովիցե կերպ չոտնարենք ոչ մեր երկրի քաղաքացիների շահերը, ովքեր աշխատանքով են այս օրերական ապահովված, ոչ էլ տնտեսվարողի և հետագա նաև տնտեսության զարգացվածության հետ կապված հարցերը։ Նախորդ բանախոսին անդրադառնամ և անցնեմ իմ հիմնական ելույթին։ Պարոն Ավետիսյան, դուք լինելով արարացի, ներկայանալով որպես տեղաբնակ մարդ, դուք պատկերացնում եք, չէ՞, առհասարակ Հայաստանի Հանրապետությունում աշխատանքի հետ կապված խնդիրը որքան բարդ է։ Բիզնես միջավայրը, գրավչությունը ցածր է, տնտեսություն զարգացնելը այդքան էլ հեշտ գործ չէ, և եղած գործարանը ամբողջությամբ կարելի ասել ապահովում է Արարատ քաղաքի բնակիչների աշխատանքի հետ կապված, կենցաղի հետ կապված հարցը։ 1400 հոգի մարդ ըստ էության աշխատում է մեկ գործարանում, որոնց 1000-ից ավելը հենց Արարատ քաղաքի և Արարատ քաղաքի մերձակա գյուղերի համայնքների ներկայացուցիչներ են։ Ինչով են զբաղվելու, որն է մեր պետական մոտեցումը, որն է մեր պետական քաղաքականությունը։ Տնտեսության ոլորտների մասով խոսեցիք, ուզում եմ տեղեկացված լինեք, քանի որ ըստ էության կարծում եմ սա նաև ձեր տեղեկությունների բացն է և պակասն է, Մուլտիգրուպ կոնցերնի կողմից շուրջ 6.2 միլիարդ ներդրում է արվել Արարատ ցեմենտ գործարանում։ Սա որպես փաստ իմացեք, կարող ենք ամբողջությամբ փաստաթղթերով ներկայացնել։ Քանի որ տարբեր շարկումներ եղել են ոչ միայն այս դահլիճում, այլ այս դահլիճից դուրս, ասում են գազի համար 3 միլիոն, հոսանքի համար 2 միլիոն, չպատկերացնելով, որ դա դոլարի մասին է խոսքը գնում, դրամի մասին չի խոսքը գնում, թո ծավալները բոլորը մեզ լավ հասկանան, ինչի մասին է խոսքը գնում։ Եվ մի բան եկեք հասկանանք, դա մի գործարան է, որը որ կես դար պատմություն ունի գործունեության, և այս տարիների ընթացքում որակի հետ կապված երբևիցե դժգոհություն չի եղել, երբևիցե հարցականի տակ չի դրել այն արտադրանքի որակը, որը որ արտադրել է Արարատ ցեմենտի կողմից։ Բայց մեր հարևան պետությունների կողմից այս 2-3 տարիների ընթացքում արտադրության հետ կապված գրավչությունը զուտ գնի մասով բերել մեր ներքին ռազմավարական նշանակություն ունեցող արտադրությանը հարցականի տակ դնել, մեղմ ասած անթույլատրելի եմ համարում։ Մենք պետք է քննարկենք ոչ թե դսից հնարավոր էժան տարբերակով ապրանքներ ներկրելու, այլ իրոք տնտեսության ողնաշարը մենք պետք է կարողանանք ստեղծել որպես արտադրական ինդուստրիալ երկիր, և քննարկենք այս հարցերը ոչ թե նմանատիպ խնդիրներ ունեցող հարցեր։ 10-12 օր եք աշխատում այսօր այդ գործարանը, այդ հարցերն է պետք քննարկել, տարվա կտրվածքով շուրջ 3 ամիս է աշխատում, չէ՞ որ մենք կարող ենք քննարկել և բերել այն միջավայրը մրցակցային, որ ոչ միայն Հայաստանի Հանրապետության շուկան ապահովեն մեր տեղական արտադրողները, այլ նաև տարածաշրջանում մենք մրցակցություն որպես այդպեսին կարողանանք նմանատիպ ունենալ և ապահովել։ Հարգելի գործընկերներ, իրոք չափազանց կարևոր հարց է, սա բացառապես չի կարող մեղ անձնական շահերից դրդվելով այս ամենիչի մասին խոսելու, և ուզում եմ անդրադառնալ մի հայտնի բեկի ասացի հետ կապված այս ամբողջ հիմնախնդիրը, որ տնտեսության գրավչությունը պետք է մենք կարողանանք ներկրումով բերել, նման մարդուն կարող ենք մենք բացատրել, բայց իր փոխարեն մենք չենք կարող հասկանալ։ Շնորհակալություն։